Նիկոլ Փաշինյանն ասում է, որ Հայաստանը բարեկեցության ամենաբարձր մակարդակում է գտնվում։ Երբեք այսքան բարեկեցիկ չի եղել։ Վերջին 7 տարում ձեր սոցիալական վիճակում դեպի լավը ի՞նչ փոփոխություն ունեք։ Լավ բան չեմ տեսնում։ Ոչ քաղաքական, ոչ էլ հոգևոր։ Լավ բան չեմ տեսնում։ Ինչ խաղաղություն։ Խաղաղությունը նորից եմ ասում, եթե Աստծու հավատքը չընդունեն, չընդունեն, չհասկանան, ոչ մի խաղաղություն էլ չի լինելու։ Մարդիկ իրանք իրանց ես են առաջ տանում։ Ոչ, ոչ մի անգամ էլ չի փոխվել։ Ինչա փոխվել։ Փոքր գյուղա քանդված է արդեն։ Ինչա փոխվել։ Ոչ մի բան էլ չի փոխվել։ Լավ բան հələ չենք տեսել էս այդքան տարիներ։ Միշտ նման գյուղացին, որ առաջընթաց չունի, միշտ հետ է, հետ է գնացել։ Ոչ մի, ոչ մի փոփոխություն էլ չի եղել։ Խաղաղությունն է ինձ համար կարևոր, թե չէ փոփոխություն, մենք աշխատում ենք մեզ համար ապրել։